Սիրելիներս, ողջույն, դուք կրկին Ռոզաննայի խոհանոցում եք։ Այսօր պատրաստելու ենք շամպինյոն սնկով շատ համեղ ուտեստ։ Ուտեստը պատրաստելու համար հարկավոր է շամպինյոն տեսակի սունկը կեղևից մաքրել, հեռացնել ոտիկները, ընդհանուր պատրաստելու ենք գլխարկի մասերը։ Ցանկալի է վերցնել մի քիչ խոշորը և ցանկալի է մի քիչ եզրերը փակ լինեն, ամբողջությամբ բացվածը չլինի։ Կեղևը հեռացնելուց հետո լավ լվանում ենք ոտքերը, սնկի ոտքերը, մանր կտրատում ենք, նաև գլուխ սոխը, որպիսի տապակենք և հետո արդեն ձևավորում ենք։ Մի քիչ բուսայուղ ենք լցնում թավայի մեջ, տապակում ենք կտրատած գլուխ սոխը, մի թեթև երբ ոսկե գույնի, զգաք, որ արդեն եփված է, ավելացնում ենք կտրատած տոտիկները, ցանկալի է կտրատել շատ մանր, որպիսի յուրաքանչյուր գլխարկի մեջ գոնե մեկ ճաշի գդալ միջուկից տեղավորվի։ Մի թեթև աղենք ցանում, բերանը փակում ենք, որպիսի ջուր դուրս տա, հետո արդեն բաց վիճակում մի 5 րոպե տապակում ենք և շատ քիչ քանակությամբ ես սամիթ եմ ավելացրել։ Սամիթ ենք լցնում, խառնում և կրակից վերցնում։ Սնկի գլխարկները դասավորում ենք տապակի մեջ, այնուհետև գթալ յուրաքանչյուր գլխարկի մեջ մեկ ճաշի գտալ միջուկ ենք ավելացնում։ Դե հնարավոր է մեկ հատի մեջ մի քիչ քիչ տեղավորենք, մեկ հատի մեջ մի քիչ շատ, նայած թե գլխարկները ինչպիսինն են։ Ամբողջ միջուկը հերիքում է հենց յուրաքանչյուր գլխարկի համար, այնպես ենք տեղավորում, որպիսի չպակասի, բայց ես վերջում մի քանի գլխարկ առանց միջուկի կթողնեմ, որովհետև պետք է, որ այդպիսինն էլ մնա։ Մի քիչ հալվող պանիր ենք քերում և վերջում տեղավորած միջուկի վրա տարածում ենք հալվող պանիրը, ցանկալի է մի փոքր էլ կարակ դնել։ Շատ քիչ չափաբաժնով եմ կարակները դնում ես, որովհետև այն տապակված է բուսայուղի և կարակի մեջ։ Դնում ենք ջեռոցը, եփում ենք 250 աստիճանի տակ, շատ կարճ ժամանակում է եփվում, շատ համեղ է ստացվում, դուք էլ փորձեք սիրելիներս, ինձ թվում է, որ բոլորը կհավանեն, եթե սունկ սիրողներ կան։ 15 րոպեից արդեն պատրաստ է լինում, հանում եք և մատուցում, և գեղեցիկ է, և համեղ է, և շատ վիտամիններով հարուստ։